Թուրքիայի ավերիչ երկրաշարժը ցնցել է նաև Թուրքիայի արտաքին ու ներքին քաղաքական դաշտը։ Հայպեր կարարների կատարած աշխատանքից մինչև Թուրքիայում սպասվող ընտրություններ։ Այս հարցերի շուրջ զրուցելու եմ Թուրքիայի խորհրդարանի հայազգի պատգամավոր Կարո Փայլյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Փայլյան, շնորհակալություն զրույցի համար։ Պարոն Փայլյան, Թուրքիայի ավերիչ երկրաշարժից հետո Հայաստանը այն երկրների շարքում էր, որ հայտնեց իր պատրաստակամությունը փրկարարական խումբ ուղարկելու, ինչպես նաև հումանիտար օգնության աջակցելու համար, և ընդամենը օրեր առաջ արդեն երկրորդ խմբականակը հասավ Թուրքիա, իսկ Հայաստանի արտաքին գործերի նախարարը հայ ժողովրդի ցավակցությունը թուրք ժողովրդին հայտնելու համար ժամանեց Անկարա, հանդիպում ունեցավ Թուրքիայի արտաքին գործերի նախարարի հետ։ Ինչպես կգնահատեք այս քայլը Հայաստանի կողմից? Այս քայլները շատ կարևոր է, որովհետև երկու ժողովուրդները ունի նախաբաշխումներ, և այս նախաբաշխումները վերջացնելու համար այս տեսակ ահետյան ետքը Հայաստանի կառավարությունն այս տեսակ քայլերը շատ կարևոր է, և արտգործերի նախարարը Արադ Միրզոյանը եկավ Թուրքիան, և Անկարա հանդիպեցավ Մելուջ Չավուշօղլու հետ, Թուրքիա արտգործերի նախարարի հետ, և գնաց Ադիաման, որպես հանդիպելու բռնականների խմբերի հետ, անոնց որոնց ապրեցան 10 օր Արդուն և Քիշեր։ Ասոնք շատ կարևոր է այս տեսակ քայլերը նախաբաշխումները վերջացնելու համար, և պետք է այս տեսակ հանդիպումները շարունակի մյուս արդյունքներով։ Պարոն Փայլյան, այս օրերին դուք աղետի գոտու տարբեր բնակավայրերում եք եղելու, հավանաբար հանդիպել եք տարբեր կարծիքների, տրամադրությունների, Հայաստանից ուղարկված օգնության ու Հայաստանի կողմից այս քայլի հետ կապված թուրքական հասարակությունում ինչպիսի տրամադրություններ կան։ Հիմա Թուրքիան հիմա անդեսակ սի արդեն նախաբաշխումներ գահայարու, թեմ էսալ գպատմեի հայերը մեր թշնամին չէ, բայց մինակ բատմելու պավարար չէ, պետք է այս տեսակ զորակցություններ ծցնենք քեշ օրերի մեջ, որովհետև ընկերությունները գնաս ծցնել քեշ օրերի մեջ և լավ օրերի մեջ, ասկալ շատ մեծ ահետ մնև, և Հայաստանը ծտնեց աս զորակցությունը, և հոս եգավ բռնականների խումբը, և իրենց կյանքը վտանգելով աշխատեց Ադիամանի մեջ, և Ադիամանը ժողովուրդը տեսավ, որ հայաստանցիները իր թշնամին չէ, որովհետև ամբես սորվեցավ թուրքիացիները, որ հայերը թշնամի է, բայց այս տեսակ քայլերով, այս տեսակ նախաբաշխումները կարծեմ ավելի լավ գրնակ վերցնեն։ Կարծիքներ լսել եք, որ զարմացել են, գուցե չեն հավատացել։ Ադեմանի մեջ անշուշտ էսալ հոնեի, աշխատեցանք միաս նպար քննականների խումբի հետ, և ամեն հոն ուրիշ երկրներն էլ խումբեր կար, բայց երբ որ սի ասոնք Հայաստանի խումբը, մարդիկ չգրցավ հավատալ, ինչպես Հայաստանի խումբը հոս գրնակալ, և աշխատել իրենց կյանքը վտանգելով, ասիկա շատ կարևոր բան մնա, և շնորհակալ, երբ որ այն աշխատանքի համար, և ազատեց շատ ադեյամանցիները, ասոնք այս տեսակ քայլերը շատ կարևոր է, երկրորդ անշուշտ արտգործերի նախարարն հոս եկավ, և զորակցեց Թուրքիա արտգործերի նախարարի հետ, և քնած Ադիաման, և հանդիպեց այս բռնականների խումբի հետ, ասոնք մեդիայի, Թուրքիայի մեդիայի մեջ շատ հետաքրքրվեցավ այս քայլերի հետ, և մարդիկ տեսավ, որ Հայաստանի մեր թշնամին չէ, հայաստանցիների մեր թշնամին չէ, այս տեսակ քայլերը նախաբաշխումները վերջացնելու համար արդեն շատ կարևոր է։ Ակտիվ լուսաբանում կար թուրքական մեդիայում IT հետ կապված, նաև այս փրկարարական խմբի կատարած աշխատանքի հետ կապված։ Անշուշտ, հիմա գիտեք, հիմա ազերի մեդիան շատ ուժեղ է Թուրքիայի մեջ, և անշուշտ Ադրբեջանալ այս բռնականների խումբեր եկավ, մինակ անիգացությունների համար չանք տապով մեդիանը հոսկա, բայց մյուս մեդիանալ շատ հետաքրքրվեցավ այս Հայաստանի խումբի հետ, և Թուրքիայի մեդիայի մեջ այս Հայաստանի բռնականների խումբը շատ ելավ, և մարդիկ տեսավ այս զորակցությունը։ 30 տարի 1993 թվականից ի վեր փակ էր Հայաստան-Թուրքիա սահմանը, և այն բացվեց օրեր առաջ
հումանիտար բեռներ տեղափոխելու նպատակով։ Այս քայլը ինչ գործնական ու խորհրդանշական նշանակություն կարող է ունենալ։ Ասիկա բատմական քայլ մնե, այստեսակ ավիտեն յետքը տեռնարդարները սահմանեն անցավ եւ Թուրքիան մտավ։ Ասիկա բատմական քայլ մնե եւ ասիկա մեր երազմն երազներ, ե հրանտինքին ալ երազներ, պետք է այս սահմանը բացվի եւ սկսի հարաբերությունները, այս տեսակ ահետյան յետքը այս սահմանը բացավ եւ հուսամ այս տեսակ քայլերը պետք է շարունակի եւ օրը այս սահմանը պետք է բացվի եւ Թուրքիա եւ Հայաստանի հարաբերությունները պետք է լավանա, այս տեսակ ահետներին յետքը ժողովուրդները ավելի պետք է զորակցեն իրեր հետ եւ արդեն 1999-ը երկրաշարժան յետքն ալ այս տեսակ հարաբերությունները մյուս երկրների հետ լավացավ, հուսամ այս այդեն յետքն ալ Թուրքիա-Հայաստան հարաբերությունները կամ նորմալիզացիոն պրոցեսները ավելի լավ դարձան։ Դուք հիշատակեցիք 1999 թվականի երկրաշարժ, այսպես կոչված երկրաշարժերի դիվանագիտությունը Հունաստանի եւ Թուրքիայի բարդ հարաբերությունների տարբեր փուլերում օգտակար է եղել եւ նպաստել է հարաբերությունների կարգավորմանը։ Ձեր դիտարկմամբ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում այս քայլերն ինչ դերակատարում կարող են ունենալ հարաբերությունների կարգավորման այս նոր փուլում։ Հիմա ասկանական գարավարություն ունի դժպատապար Էրդողանը քաշտաշին կազմեց ասկանականների հետ եւ ասկանականները գիտեք մինակ ճշտամտության ավելի ուժեղ գլը եւ Հունաստանի հետ հարաբերությունները լավ չեր, Հայաստանի հետ լավ չեր, մյուս քյուրդերի հետ լավ չեր։ Հիմա կարծեմ այս տեսակ այդյան յետքը մարդիկ նորեն պիտի սկսի խորիլ ինչպես այս հարաբերությունները գնալավանա, որովհետեւ դեսավ Հունաստանը հումպերը եկավ, Հայաստանը հումպերը եկավ եւ մարդիկ Թուրքիա ժողովրդի նախաբաշխումները կարծեմ անչափ շատ չէ հիմա 1999-ին յետնալ ամբեսեավ անգե առաջ Թուրքիա եւ Հունաստան հարաբերությունը լավ չէր, բայց 1999-ի երկրաշարժան յետքը երբ որ այն բռնականները հումպերը եկավ Հունաստանեն, այն հարաբերությունը լավացավ, հուսամ նույն բանը մենք Թուրքիայով Հայաստանն ալ բիդաբրին։ Դուք ադը յամանում էիք այս ընթացքում, պարբերաբար լինում նաև հայ փրկարարների մոտ էիք լինում, ինչ կարող եք պատմել աշխատանքներից, միջավայրից, արձագանքներից։ Հիմա գիտեք այս հումպերը ադը յամանցին նայեցավ եւ ամենաշատ ասիկա սավ այս մարդիկ մեզի գնմանի ինչպես Հայաստանցի գրնալ, որովհետև գիտեք ադի ամանի մեզամասությունը հայ էին 1915-ի ինգեն առաջ եւ շատ հայր հազարով հայար մեհմեդական եւ հիմա եւ էսալ դեսա այն խումբը եկավ հոն եւ մարդիկ շատ գնմանի ադիամանցիներուն, կարծեմ մեզամասությունը արդեն քիդե Ադիամանի մեջ շատ հայեր ունինք, բայց մեհմադական է ան հայերը եւ մարդիկ տեսավ մենք դարբարություն չունինք, մենք նույն երկրի զավակներն ենք, կարծեմ այս տեսակ մեգը մեհմադական, մեգը քրիստոնյա հայեն արդեն կամ մյուս քուրդեն կամ մյուս թուրքեն, բայց ասոնք եղբայրնեն, քույրնեն պետք է այս մտածումը ավելի ուժեղ լավ, որ մենք այս երկրները ժողովուրդներն ենք եւ միասնապար գրնանք ապրիլ այս տեսակ ասկայնական մտածումներով հերացանք, բայց նորեն գրնանք մոդենալ այս տեսակ այատներին յետքը։ Նաեւ հաջողվեց կյանքեր փրկել։ Այո, հիմա իր կյանքը վտանգի դակ էր Հայաստանի հումպին, մյուս այս հումպերը մեքսիկայեն, ամերիկայան, ֆրանսիայան եկող հումպերն ալ աշատացավ, բայց մեր հումպը ամենան վտանգավոր խորզերին, ես շատ հպարտեմ Հայաստանի հումպեն, անիկա գրնամսել, որ գյանքը վտանգի դագներ եւ աշատացավ արդուն եւ քիշեր։ Երկրաշարժից տուժած բնակավայրերում նաեւ հայկական համայնքներ կան ու նաեւ ցավոք ունենք զոհեր։ Ինչ տվյալներ դուք ունեք։ Հիմա Մալատիայի մեջ իր ասկագաններն ալ գործուցցին դժպատապար, ես Մալատիացի եմ,
13 saat uning 4 saat nerotun 4 saat zo uning hay Malatya meç İskenderun meç nal 13 saat uning Hayastan siyan anong yev Hatay meç nal uning zoher kumar garzem dasni yereke as zoherun asong yev meç gorunsme mezi hamar yev Türkiye hayarı bolisen zorakset as müs İskenderun yem Malatya'yı hayaru het. Yev ays savı şat meze paç galzem zorak sütünov ays savı bir dibertesinin. Այդ շրջաններում քիչ չեն եղել նաև հայկական պատմամշակութային հուշարձանները։ Դրանց վնասների հետ կապված ունեք տեղեկություններ կամ ճշտվել են արդյոք տեղեկությունները։ Անշուշտ էս դիկրանագերդի պատկանավորն եմ և դիկրանագերդ ունինք եկեցիներ, լավ վիճակը մեջ չէր արդեն, հիմա ավելի վնասված էավ այն եկեցիները, և Իսկանդերունի մեջ նալ հայ եկեցիմ ունինք, հիմա անալ վնասված է քիչմը, Vakıflı kuyunal kuyumuning, hondal yegretsimuning, anal kiçme bu nasbazı. Artan mer hin yegretsinleri lav bice bir meçer, kiçme nal aveli bu nasbazı ev. Fakat hima anşuş mışa gudayı huşartsanları şat gare boru. Fakat amenen araç hima gohoring aveli martik borbesi, այս սաբը չատ մեջ մեծ է, որովհետև ունինք դասնյակ հազարավոր զոհեր հիմա, անգե ետքնալ այս մշագուտայի խուշարձանները համար ավելի հետաքրքր վինք։ Անցնենք ավելի լայն արտաքին քաղաքական դաշտ, ավելի երկրաշարժը իր ազդեցությունը թողեց նաև Թուրքիայի ներքին քաղաքական դաշտի վրա և ակտիվացել են այս ընթացքում քննադատություններն ուղղված գործող իշխանությանը։ Ինչպես են այդ քննադատություններն ազդում իշխանության ու նախագահի վարկանիշի վրա։ Erdoğan'ı garavarutunu այս քրիզի շատ քեշ հեգաբարեց, որովհետև հիմա այս քրիզը գաբրեցանք և Yerek or yetki Adıyaman'ı gam büs kahakları okutun arab. Ya martik şat pargatsal Erdoğan'ın. Ya çem gazeler bor voçmek pam duym bidilla eski yetki. Böyle de gazeler şu vurdu gazeler bor Erdoğan'ı ujaya. Pat getirmekten ujmuni Adıyaman'ı an uju ertala hamar օրերը անցավ մենք գսեինք որ Ադիամանի մեջ ուժը պետք է որ ժամերի մեջ ան ուժը ցնե բայց երեք օր անցավ մարդիկ բորավ շատ փարգացավ եւ գործուցից իրենց զավակները նաեւ քույրերը եղբայրները եւ շատ փարգացան այս 10 օրը իվար այս երկաշարժի քաղաքները գտնվեցին Adıyaman katı, Malatya, Hatay, Maraş, yev Hatay, Antep, Osmaniye, Polorka ak neredikrana gert, yev desa Hazarabor Martik, yev Oknesi, hima Gisembor, hay Garon paylanı hon kınat, payt Erdoğan'ı gusak sütyan batgamonları hon çıgırnar ertal, porovede Martik şat borgas, pargasan, մենք ճամփաներն ենք արդուն քշարգը բդդինք էս չբարգցի երկուժամ անգամ բայց գշանոգենք զորակցիլ մարտիկ հետ գարձեմ Էրդողանը հիմա շատ ուժեղ չէ եւ մարտիկ Էրդողանը հիմա ավելի թեմ է Որոնողական աշխատանքները տարբեր բնակավայրերում նաեւ հումանիտար օգնության պաշտպան աշխատանքները 10 օր անց ինչ փուլում են գտնվում Արդյոք իրավիճակն ավելի մեղմացել է, քան առաջին օրերին էին։ Հիմա շատ քեշ է ամեն ինչ, գիտեք, շատ բաղ է Հայաստան նույնն է, արդեն հիմա շատ բաղ է հոս եւ հիմա մարդիկ չունի դուն մը, որովհետեւ բոլոր դուները հիմա բոլոր դուները քեշ վիճակի մեջն է եւ մարդիկ քնած ուրիշ երկրներն Ադիամանի հիմա մարդիկ չկա, մեջը մարդիկ չկա, Հատայի նույնպեսը, Մարաշը նույնպեսը եւ մարդիկ շատ փարգացան Էրդողանի, հիմա հումանիտարյան այս օգնություն շատ ուշացավ, այսօր մարդիկ էլավ այն երկրներն, հիմա դիկրանը գերդի ավելի լավ վիճակի մեջն են,
Anşürt uninki Zoher Paç, Adıyaman, Maraş'ı, Hatay'ı, Antakya'yı, Bicagışat, Keşe Tışbahtı var. An humanitarian zorak sütyunu, oknutyunu şat uşat sav. Asigal, menk arten gıseng, Betçevor as uju getrenatsine yete getrenagan uju munet unis as asiga martı oknelo hamar lav pammıçe asoramar as tesak krizneri lav hegabereli hamar betke deagan ujer uning asigatsin burada da jamer şatkare vore art as tesak ayetlerin yetki Jamere şartları var. Pats Erdoğan'ı ujet dası or tışbah tapar. Արդեն կողմ դեմ կարծիքներ են հնչում Թուրքիայում խորհրդարանական ու նախագահական ընտրությունները հետաձգելու նպատակահարմարության վերաբերյալ։ Որքանով է դա իրատեսական եւ ինչ ընթացակարգ է նախատեսված սահմանադրությամբ։ Հիմա ընտրությունը հետաձգելու համար Էրդողանը իրավունք ունի, որովհետեւ նոր ասոր համար Pats tışbah tapar hima asahmana tutunu tem şat panel rav Erdoğan astarener meç asigal garzem bidi çana ınel pats ındırutunu as desak ravunk muçi dargor Erdoğan'ın yev menk ıntımutunu polor ıntımutunu guze as ındırutunu jamanagin ılla Hunisim voç Mayıs'ı tasını çorsin Mayıs'ı tasını çorsin voç artan çıgırnar ılla Jamana gülüsü dasnı ut ne? Ben kuzen ıntımıtın bu saksütlere guze var. Az ıntırıtın ılla hulisin dasnı ut ne? İsk saman adrıçun ninçe asum? Hınar avurıçun ka ıstın tatsakar ki hetatıkel? Saman adrıçun az ıntırıtınları hedatıkeli hamar minak yete Türkiye'n badrazmi meçe gırna ılla gıse. Boç de yete yegre şarjıla gırnas hedatıkel çıser Asor Omar an desak İramok Muçiga Pais Artan Erdoğan'ı sahmana tutan tem şat paner rav yev asigal garzem bidi çangtepe vor ne borbesi hima lav bicagi metçe martik şat pargasan Erdoğan'ı Erdoğan'ı garzem an astesak pam mı ınelü bidi çana pais menkçi bidi tsking bor as ındırıtınları hedetski. İnç ramketleri masinen kınnarkubnere tarvum. Եթե հետաձգել, ապա ինչքան։ Հիմա սահմանադրությունը գսեմ, դարի մը գրնա հետաձգել, եթե բադրազմի մեջ ըլլա պայց, ոչ թե եգրաշարժի մեջ ըլլա, դարի մը գրնա հետաձգել, պայց այդան իսի սահմանադրությունը աստեսա կրաման մը չան դրվոր։ Պայց Էրդողանը անդեսակ պաներ ուրավ նորան բիդի չանա որ ունել, որբեսի հիմա իրավիճակը լավ չէ Էրդողանին, Բայց մենք չի պիտի ցկենք որ ասիգալը հորտարանի մեջ։ Եվ վերջին հարցը Թուրքիայի ավերիչ երկրաշարժը արդյոք կարող է ազդել Թուրքիայի դերի ու այլ երկրների հետ ունեցած հարաբերությունների վրա։ Արևմուտքի եւ ոչ միայն։ Հիմա Թուրքիան երկրաշարժի երկրմնա, հիմա բոլիսնալ երկրաշարժը մը գսպասե, հիմա մենք պետք է պատրաստենք բոլոր քաղաքների երկրաշարժը, Հայաստանն ալ կիդե մարտան տշպա տապար երկրաշարժի երկրմնա, այս տեսակ միջազգային զորակցությունը շատ կարևոր է, Հունաստանն ալ երկրաշարժի երկրմնա, Թուրքիան ալ, Հայաստանն ալ, ասորը մար պետք է զորակցենք, արդեն ասիգա աբրեցանք, Եվ այս տեսակ հարաբերությունը լավերը հարաբերությունն ալլա, պետք է քեշերը հարաբերությունն ալլա, ասոր համարալ պատ սահման մը պետք ունենք Թուրքիա եւ Հայաստան, այս շապատները կամ ամիսները շատ որոշիչ պիտի ալլա Թուրքիա Հայաստան հարաբերությունները համար, այս հարաբերությունը լավանալ համար ես ալ ցերկես ինչ որ գուկա բիդնեմ։ Շնորհակալություն։ Ես շատ շնորհակալ եմ։ Ես զրուցում էի Թուրքիայի խորհրդարանի Հայազգի պատգամավոր Կարո Փայլյանի հետ։